मैं गोजो हुछ मेरी शान ईशु मैं गोजो हुछ मेरी शान वरु पवन जो मैं निकट पहुंचनानी है राजवाड़ा कांड है Պողոտան վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով ու այս պահին ոստիկանական մեծաթիվ ուժը փորձում են բացել ճանապարհը, քաղաքացիները վանկարկում են Նիկոլ Դավաճան, ոստիկանական մեծաթիվ ուժերը ու փորձում են քաղաքացիներին դուրս հանել Մաշտոցի պողոտայից։ Արգելի հեռուստատեսի տողներ, այս պահին տեսնում ենք, որ ոստիկանական մեծաթիվ ուժեր փորձում են քաղաքացիներին վիրտ ուժի կիրառմամբ դուրս բերել փողոցից։ Ստատիտողներ կրկին մյուս կողմում նորից քաղաքացիներ էին փորձում էին էլի փակել ճանապարհը, բայց ոստիկանները հրելով անգամ գրկելով փորձում են քաղաքացիներին դուրս բերել փողոցից։ Մի քաղաքացի է գետնից, ոստիկանները փորձում են ամեն կերպ ամեն ժամ գործադրել, որպեսզի գետնից բարձրացնեն նրան։ Ոստիկանները մի կողմից քաղաքացիներին դուրս են բերում փողոցից, մյուս կողմից քաղաքացիները կրկին փորձում են փողոցներ փակել։ Այս պահին էլ Մաշտոցի պողոտայի մյուս հատվածն են փակել քաղաքացիները։ Կրկին ոստիկանական ուժեր են մոտենում, որպեսզի բացեն ճանապարհը։ Հեկապարները ոստիկաններին հորդորում են, որ այն քաղաքացիները, ովքեր չեն ենթարկում ու դուրս չեն գալիս փողոցից, որպեսզի նրանց բերման ենթարկեն։ Ոստիկանները բերման են ենթարկում քաղաքացիներին։ Support us!
Մաշտոցի Պողոտայում կարծես բախում է սկսում կարմիր բերետավորները մի քանի օքով փորձում են մի քաղաքացու դուրս բերել փողոցից ու կարծես նրանց չի հաջողվում դա անել մյուս կողմից երթևեկություն ամբողջապես խցանված է ու մի կողմից բերման են ենթարկում մյուս կողմից նոր քաղաքացիներ են փորձում ճանապար փակել ոստիկանները կրկին փորձում են բացել ճանապարը Երուստատիտողներ դու տեսնում եք թե ինչ կերպով ինչ բիրտ ուժի կիրարմամբ են ոստիկանները քաղաքացիներին փորձում փողոցից դուրս բերել անգամ ոտքերից են քաշում որ կարողանան ինչ որ կերպ նրանց դուրս բերել փողոցից Իրավիճակն այս պահին բավական լարված է Մաշտոցի Պողոտայում։ Քաղաքացիներն անընդհատ վամկարկում են Նիկոլ Դավաճյան, ոստիկանները փորձում են նրանց դուրս բերել փողոցի երթևեկելի հատվածից, ու այն քաղաքացիներն, ովքեր չեն ենթարկվում, նրանց բերման են ենթարկում։ Ամեն անգամ քաղաքացիները կրկին են փորձում փակել փողոցներ, որպեսզի երթևեկությունը կատվածահար անեն։ Ոստիկանները նրանց ոտքերից քաշելով փորձում են դուրս բերել փողոցներից։ Քաղաքացիները պայքարում են, որպեսզի իրենց բերման չենթարկեն, սակայն ոստիկանները մի քաղաքացու մի քանի ոստիկանով փորձում են դուրս բերել փողոցի երթևեկելի մասից։ Ոստիկանները հրում են քաղաքացիներին, որ դուրս գան փողոցի երթևեկելի մասից, անգամ մոտեցնում են երկաթային մասերին։ Մայթ ենք Վարսանում։ Արգելի լրագրողներ, մայթ ենք։ Արգելի ռուսատիտողներ, իրավիճակը բավականին լարված է այստեղ։ Ոստիկանները փորձում են ամեն կերպ քաղաքացիներին դուրս բերել երթևեկելի հատվածներից, ուժեր կիրառվում։